եկել հասել ես մեր տուն, ուրեմն կարևոր բան ունես ասելու։ Ինչ ա եղել։ Կասեմ։ Հենց դրա համար էլ եկել եմ։ Լսում եմ։ Ուզում եմ իմանաս, որ իմ բացակայության ընթացքում ինչ-որ եղել ա։ Էդ անցանք։ Չէ, ամեն դեպքում ուզում եմ իմանաս, որ ոչ մի բանից տեղյակ չեմ եղել։ Ու ինչ եղել ա, սխալ ա եղել։ Ինչ եղել ա, եղել ասեմ։ Կարևոր է, որ դու լավ ես։ Հա, բայց հիմա քո լավ լինելը էլ ավելի կարևոր է, որովհետև շատ մեծ պատասխանատվություն կա ուսերիդ։ Չեմ հասկանում։ Արեգ, կապ չունի, մենք իրար հետ շփվել ենք, թե չենք շփվել, տեսնելուց բարևել ենք, թե չենք բարևել, բայց երբեք ես իմ կարծիքը քո մասին չեմ փոխել։ Դու այն տղեն ես եղել, որ միշտ իր պատիվն ու արժանապատվությունը առաջին տեղում է դրել։ Ինչ-որ բան ա փոխվել հիմա։ Լսել եմ, որ Ռուզանը հղի ա։ Մտածեցի… Ինչ մտածեցիր։ Չեմ հասկանում ես տարօրինակ պահվածքդ։ Այդ քո թեման ա։ Չէ, այդ իմ թեման չի։ Հա, որն ա քո թեման։ Սեմ, նենց չի, որ ես քո մասին միշտ վատ կարծիք եմ ունեցել։ Չէ, ուղղակի մենք խոսակցություն ենք ունեցել ու իրար ահագին բան ենք ասել։ Կարող ա ես այդ ժամանակ ավելի շատ բան եմ ասել, բայց հավատա, անկեղծ եմ եղել։ Ու մեկ ա, հիմա չեմ հասկանում, թե ինչի համար ես դու ես թեմայով եկել ստեղ։ Հենց որ ասեմ ասելիքս, կհասկանաս։ Ես ուղղակի հետաքրքրություն չի։ Ես էլ ձեր կողքի շենքի տատիներից չեմ, որ ինձ հետաքրքրի, թե ձեր տանը ինչ ա կատարվում։ Ռուզանը հղի չի։ Դու ինձ հետոն ասա։ Ու երդվում եմ, սեմ ես խոսակցությունը շատ տհաճ ա, հետոն ասա։ Լավ, այդ դեպքում Սեդային վերջին անգամ երբ ես տեսել։ Իսկ դու երբ ես տեսել։ Ոնց հասկանում եմ, վերջինը դու ես տեսել մեզնից։ Ռուզանի հետ էլ ինչ-որ բան ա եղել։ Ռուզանի վիճակը նույնն ա, ոչ մի փոփոխություն։ Ես ուրիշ պատճառով եմ էստեղ եկել։ Վերասա, լսում եմ։ Ալիկ, դու գիտես, ես միշտ մեծ հարգանքով եմ ես տուն մտել։ Ես միշտ իմ վրա աշխատել եմ, որ ձեզ չհիասթափեմ, ոչ մի ավելորդություն ինձ թույլ չտամ, որ չնեղվեք իմ պահվածքից կամ չվիրավորվեք։ Լսի, Գագու, այդ նախաբանիցդ բան չհասկացա, ասա ինչ ա եղել, հասկանամ։ Հավատա, ես հիմա էլ եմ հարգանքով մտել ես տուն, հաշվի չառնելով են եղածը։ Գագի, կամ այն ինչ-որ չես կարողանում դա արագանցի, կամ միանգամից ասա հասկանամ ինչ ա կատարվում։ Ուղղակի փորձում եմ ներսիս բարկությունը հանդարտեսնեմ, որովհետև չգիտեմ ինչ հետս կկատարվի, երբ ասելիքս ասեմ։ Ինչ-որ բան ա եղել։ Բարևել է, ջան։ Էլա, լավ կլինի, դու բարձանաս վերև։ Չէ, ինչի, թող մնա։ Ասելիք սիրեն էլ ա վերաբերվում։ Սիրտս պայթում ա։ Կասես վերջապես, ինչ ա եղել։ Դուք տեղյակ եք, որ Սեդան հղի ա։ Ինչ։ Մի րոպե։ Ինչ ասացիր։ Երկար բարակ չեմ ուզում բացատրեմ, ոչ էլ դրա կարիքը կա։
Ուր ասել դա։ Հիվանդանոցում։ Ինչ։ Ինչի՞ ես տեղյակ չեմ։ Չես զգում, որ շատ սխալ մարդ ես այդ հարցը տալիս։ Սխալն է նա, որ դու ես տեղեկացված դրանից։ Ճիշտ է սխալը, բայց այդ իմ սխալը չի։ Դու ես սարքել ես պատմությունը, սա խառնել ես իրար։ Որ կողմից ուզում եմ նայեմ ու հասկանամ, թե մեկը մյուսի հետ ինչ կապ ունի, չեմ կարողանում հասկանալ։ Սեմ, ինչ հիվանդանոց, ինչ ա եղել։ Լավ, ոնց կարելի է երկու քրոջ։ Չես լսում հարցս։ Շատ լավ եմ լսում, բայց այդ բան չի փոխում։ Գնալուց առաջ պետք է մի երկու բան իմանաս։ Եթե Սոնային է զանգում, ասեմ, որ անիմաստ է, ինքն է ինձ զանգել, ասել, որ գամ ստեղ։ Ու քեզ ասեմ ես ամեն ինչը։ Սեմ, ասա դե, սպասում եմ։ Կասեմ, ամեն ինչ կասեմ, բայց ինձ մի բան է հետաքրքիր։ Ոնց ես այս պատմությունը շուրտալու, որ Սեյդան ընտանիք քանդող դուրս չգա։ Էն էլ այս իրավիճակում։ Ես արդեն համբերությունս կորցնում եմ։ Ես էլ եմ ես ամեն ինչի մասին հենց նոր իմացել։ Միանգամից եկել եմ ձեր մոտ։ Եկել եմ ձեր մոտ, որ ինձ ասեք։ Եկել եմ, որ բացատրեք, ես ինչ ա կատարվում կամ ինչի ա կատարվում։ Ալիկ, դու միշտ ամեն ինչ ճիշտ բացատրել ես։ Ասա, ես ինչ ա։ Ասա, հասկանամ։ Ախր, չեմ դիմանում, արդեն պայթում ա ներսս։ Մի բան ասեք, խոսացեք։ Քանի կարող Ռուզաններ հղի, հիմա էլ Սեդան։ Աստված իմ, ես բան չեմ հասկանում, դու եկել ես ինձնից հարցում ես անում, այնինչ ես պիտի հարցնեմ դեռ։ Ալեկ… Ինչ էլը, քեզ համար նորմալ էր լսածդ, ինձ համար որ չէ։ Գագիկ, կասես ինձ, ես ինչ հնդկական կինո է։ Այդ քո ասած հնդկական կինոյի հերոսը քո տղեն է, Ալիկ, ով նույնիսկ տեղյակ չի, որ Սեդան հղի է։ Մի անգամ ես ինձ թույլ տվեցի, ուրիշ տոնով քո տան մեջ խոսացի, ու դու ինձ նկատողություն արեցիր, ասեցիր, որ տան մեջ այդպիսի տոնով չեն խոսում։ Ես լսեցի, ընդունեցի։ Միշտ դու ես պատվից խոսացա, հարգանքից, ընտանիքից։ Բա ոնց ա լինում, որ Արեգը դրանից ոչ մի բան չգիտի։ Ոնց ա եղել, որ քեզ ոչ մի բանով չի լսել։ Լավ, Գագո, մի ոպե։ Հասկացանք, դու հիմա լցված, ամեն ինչ տվել, առել ես, եկել ես, հասել ես էստեղ, ուզում ես ինչ-որ բան ասես, բայց ես այդ ոչ մի բանից տեղյակ չեմ։ Ես չգիտեմ քեզ ինչ ասեմ։ Սեդան հիվանդանոցում է, երեխուն կորցնելու շեմին, ու որոշել է Արեգին ոչինչ չասել։ Այսինքն, ինչ ա նշանակում երեխուն կորցնելու շեմին։ Այստեղ ինչ-որ բան են չի։ Շատ բան են չի, Ալեկը, շատ։ Ես Արեգից նման բան չէի սպասում։ Ես հիմա գետինն եմ մտնում։ Ես չգիտեմ ինչ հիմա ոնց եմ ոտքերիս վրա կանգնած, ոնց եմ տուն գնալու։ Բայց այդ ամենը մի կողմ։ Արեգի արածը ուղեղիս մեջ չի տեղավորվում։ Ու ինչքան էլ ես քեզ հարգեմ, Ալիկ, իմացի, որ իմը ստիպելու եմ ինքինց պատասխան տա։ Դու հանգստացի, ես կարծում եմ, ես ամեն ինչը դեռ ճշտել ա պետք։ Չգիտեմ դու ինչ կանես, բայց երեխեքիս պատվի հետ խաղացողին ես կյանքում չեմ ների, կյանքում, Ալիկ։ Լավ, հասկացանք, Գագիկ, հասկացանք։ Հիմա ես էլ եմ շոկի մեջ, բայց դու այդ քո սպառնալիքը թող։ Առաջինը ես պիտի իմ տղայից պատասխան պահանջեմ, ես։ Ալիկ, չգիտեմ ոնց կհասկանաս, ես մինչև այդ միշտ քո առաջ գլուխս կախել եմ, միշտ քեզ հասկացել եմ, բայց էլ նման բան չի լինի։ Սեմ, սպասում եմ, խոսա։
Արեք Սեդան հղի է։ Ինչ? Ինչ որ լսեցիր։ Քեզ չի ասել Ռուզանի հետ կապված։ Ու դրա համար էի պատմություն ու հարցերս այդտեղից սկսում, որ ճիշտ հերթականությամբ գնար ամեն ինչ։ Գնա իրա մոտ, որովհետև շատ վատ բաներ ա ուզում անի։ Արեք շատ վատ։ Իսկ մնացածը, ոնց դու ասեցիր, իմ թեման չի։ Ինչին է սպասում, հիվանդանոցի տեղն ասեմ, տանեմ, թե սպասեմ, սթափվես, կգնաս։ Արիկի հարածը ոչ հասկանալու է, ոչ էլ ընդունելու, ոչ էլ ներելու։ Հալիկ, ես քեզ իմանալով մինչև հիմա հանդուրժել եմ, բայց էլ չեմ կարողանում, էլ տեղ չկա, պայթում ա ներսս։ Ես անձամբ կխոսեմ Արեգի հետ։ Կյանքում մեկ բարեկամ ձեռք բերել նա դժվար, մեկ էլ ճիշտ ընկեր, թշնամի դառնալը հեշտ ա, արի այդ ճամփեն չբռնենք, Ալիկ։ Գագիկ, ես իհարկե հասկանում եմ քո բարկության պատճառը, բայց խոսելու տոնը ինձ դուր չի գալիս։ Ես չես կարծում, որ տեղին ա, ու դեռ ես ինձ զսպում եմ։ Դու նոր ասացիր, որ Արեգը տեղյակ չի, չէ՞։ Հա, տեղյակ չի։ Ուրեմն մեղադրանքներդ տեղին չեն, համենայն դեպս դեռ։ Եթե իմ տղան իմանար, այդքան անպատասխանատու քայլ չէր անի։ Ալիկ, տղետ արդեն անպատասխանատու քայլ է արել։ Ես դեռ դրա մասին չեմ խոսում։ Ուրեմն խոսիր, Ալիկ, խոսիր, որ ավելի պարզ ու հասկանալի լինի, խոսիր, որ հասկանանք ինչից է Արեգը սենց փչացել։ Տունը սխառնել է, իրար չեմ կարողանում խելքի գամ։ Են աղջիկս հոգի բուժանային դուրը հասավ, էդ հերիք չի, Սեդան էլ հիմա պիտի ամոթով ապրի, հա։ Ես ինչ անում Արեգը, ես արդեն վերջն ա, Ալիկ, վերջն ա։ Ես ամենը մենակ Արեգի մեղքը չի, Գագո, ես ամենի մեղքը մենակ Արեգինը չի, դու իմ ու քոնը մի արա։ Ոնց էլ հաշվենք, գիսենք, հաշիվը նույնն ա լինելու, գրքի մի էջը չեն կարդում միայն, թերթում են։ Սաթիկի հարածը նկատի ունես, չէ։ Թեկուզ։ Իսկ կարաս ասես, ինչ կապ ունի Սաթիկի հարածների հետ, Սեդայի հետ առանց հարաբերություն, ու առանց լուրջ որևիցե մի բանի անկողին կիսել։ Կլինի իրար վրա չբղավեք, հիմա կատարվել ա, եղել ա, ինչ անենք։ Ոնց ինչ անենք, այսինքն այսպես էլ թողենք, հա, աղջկաս բախտի վրա սենց քարքցենք ու թողենք։ Չէ, բայց Գագիկ, դու էլ գիտես ու մենք էլ գիտենք, որ այդ երեխեքը սիրում են իրար, վաղուց ու պայքարում են իրար սիրո համար, պարզապես ինչ որ բանն են չի, ինչ որ մի բան խանգարում ա։ Այդտեղ սեր կա, հասկանում ես, սեր։ Սեր, ումա պետք է սերը, որ մեջը դատար կա, որ փուչ ա, եթե հարգանք ու պատիվ չկա։ Արեգ այդ քայլով նախ հենց Սեդա ինչի հարգ է, հետո ինձ ու ձեզ։ Վերանայի, Ալիկ, ամեն ինչ վերանայելու կարիք ունի, թուլացել ես, կներես, որ ես եմ ասում, բայց էլ չեմ կարա դիմանամ, էլ չեմ կարում համբերեմ։ Առաջ ես ձեր ընտանիքը շատ եմ հարգել, շատ եմ տեղ տվել, բայց կյանքը իրը դասերն ա տալիս, երևի էդ էլ իմ սխալն էր։ Կյանքը ասում ա, որ քո չորս պատի ներսում ա քոնը, մնացածը սուտ ա, էդ բարեկամություն, հարևանություն, ես ինչ կեղտոտ դարում ենք մենք ապրում։ Մենակ սա էր ինձ պակաս,
Մենակ սա, գա իմ տան մեջ ինձ ամոթանք տա ու գնա։ Վայ արեք, ես ինչ ես բերում դու մեր գլուխ արեք։ Ալիք, խնդրում եմ, էլի։ Ասա։ Գագո, կկրվես թե չէ, միևնույնն է։ Ես երեխուն տուն եմ բերում։ Մամ, ինչ ա եղել, ինչ էր պապան այդ վիճակում։ Անես, կխելագարվեմ։ Խնդիրները մեր տանից անպակաս են։ Սեդան հղի է։ Ոնց հղի է։ Մամ, կբացատրես ինչ ես ասում։ Ես ոչ մի բացատրություն չունեմ, Գագոն նոր ասեց, որ Սեդան հղի է։ Վայ արեք, ես ինչ ես անում, ես ինչ ես անում։ Սենց անպատասխանատու մարդ, չի գիտեմ ոտեն։ Մամ, իսկ Արեգը գիտի։ Չէ, չէ գիտի։ Լսեիր Գագոն ոնց էր բղավում ստեղ, հորդ վրա։ Ճիշտ էլ անումը տեղ ունի, մի աղջիկը հոգեբուժարանումը, հիմա պարզումը Սեդան էլ հղի է, բա կգժվի այդ մարդը։ Չի գիտեմ ինչ ենք անելու։ Վայ արեք։ Մամ, ինքան զարմացած եմ, չգիտեմ ինչ ասեմ։ Ինչ պետք է ասես, գնա դեղերս բեր, ինձ թվում է հեսա ես կմեռնեմ, գնա շուտ արա։ Իսկ կարող ա զանգեմ Արեգին։ Հա, զանգի, զգուշացրա, որովհետև Ալիքը հիմա կփնտրի Արեգին, գոնե տեղյակ լինի, դեղերս բեր, շուտ արա։ Ասում եք ինձ տուն եք տանում։ Բա տուն ենք բերել, Վալես։ Եսա իմ տունը։ Հուզան, Վալես, դու էստեղ ես մեծացել, էստեղ խաղում էիր։ Հա, պապ ջան, ես հիշում եմ, բայց ես ամուսնացած կին եմ, չեմ ասկանում ինչ գործ ունեմ էստեղ։ Հուզան ջան, եկեք նստեք, մաման մի համով բան պատրաստի, ընտանիքով ուտենք, հա, նստեք դուք։ Մամ ջան, հարց եմ տալիս, ավելի լավ ա, հարցիս պատասխանես այդ ինչ-որ բան եփելու փոխարեն։ Ինչ եք ինձ բերել ստեղ, ոչ թե Արեգենց տուն։ Բալես, դու էստեղ ես ապրում, մեր հետ։ Մամ, մամ ջան, պապան ինչ ասում, հա։ Ինչ էր ախոսում։ Դուք դեմ եք, որ ես ու Արեգը միասին լինենք, հա, դուք եք դեմ, հա, դուք դեմ եք։ Հուզան ջան, ինչ էր ես խոսում, միատ ուշքի արի, հա, միատ հանգստացի, այ բալա։ Իզուր չի, որ ձեզ Արեգը չի սիրում, հա, որովհետև պատճառը ունի, ու էսա պատճառը, դուք եք մեզ բաժանում, ես հիմա կգնամ, ես տեղ ինչ գործ ունեմ, ես սա կգնամ։ Միատ հանգստացիր, հա։ Ուշքի արի, ես ինչեր ես խոսում։ Հուզան ջան, նստի, հանգստացի, Բալես։ Որ ասում էի, շուտ է դեռ հիվանդանոցից բերել։ Ինչ, չէիք ուզում, հա, ինձ հիվանդանոցից բերեիք, ես ձեր համար բեռ եմ, հա։ Ես
համ, այմ համ, ես ամուսնացած եմ, հարց եմ տվե հարցիս պատասխանի։ Ռուզան, եթե դու հիմա քեզ չհավաքես, ես իմ ձեռքով քեզ ետ հիվանդանոց կտանեմ, ուշքի արի մի հատ։ Այ աստված իմ, ամջան, գոնե ասա արեգը գալու է, հա, գոնե խղճա էտի ասա, գալու է։ Ռուզան, հերիքա այդ արիգի անունը, տաս խնդրում եմ քեզ, միատ ուրիշ անուն չես կարող անուն, տաս ուրիշ բանի մասին մտածի, հերիքա! Չէ, ես մենակ արեգի մասին եմ մտածում, ես արեգի շատ եմ կարոտել, ուզում եմ, որ ինքը գա, շատ եմ ուզում, որ գա արեգը, շատ եմ ուզում, ես իրա շատ եմ կարոտել։ Հանգստացի, Ալես, հանգստացի։ Ուր ասե դան։ Արեք, մի հատ հանգստացի ես, վիճակով մտնելը ճիշտ չի լինի։ Սոնա, իսկ ես ամեն ինչի ինձանից այսքան ժամանակ թաքցնելը ճիշտ էր, հա՞։ Կամ ինչի եմ ես նոր իմանում ես ամեն ինչի մասին, ու ինչի այն Սեմը ասում դրա մասին, Սոնա։ Որովհետև Սեդան չի ուզեցել, որ իմանաս, սխալը համարել։ Լուրջ, Սոնա, այդ երեխեն իմնա, ինչ եք էդ ամեն ինչի ինձանից թաքցրել, ճիշտ եք արել։ Չէ, ճիշտ չեն կարել, ես չեմ արդարացում։ Բա որ գիտեիր, որ սխալը անում, ինչի եք ինձանից թաքցրել այսքան բանը։ Սոնա, գոնե դու պիտի ինձնից չթաքցնեիր, ինչի եք ամեն ինչ այդքան թողնում, որ բարթանա, ամեն ինչ հասցնում եք վերջին, հետո ասում եք արեք չհասցրեցինք ամենք, ինչի։ Արեք, հիմա ինձ մեղադրելու փոխարեն ավելի լավա քո քայլերը վերլուծես, որովհետև ես ամեն ինչը բարթացել եմ հենց քո սխալների պատճառով։ Ես իմ մեղքի բաժինը միշտ եմ ընդունել։ Իսկ ինչ ես արել, որ այդ ամեն ինչը շարունակական չլինի։ Այսինքն, որ ինձ այսքան ժամանակ չեք ասել, դրա պատճառն եմ ես։ Հա, ինչքան էլ տարօրինակա, բայց հա։ Գոնե դու պիտի չթողնեիր, որ ես ամեն ինչը հասներ ստեղ, Սոնա։ Գոնե դու պիտի ընկերուհիդ կողքը լինեիր, որ ընկերուհիդ այսօրվան չհասներ։ Ինչ անեի։ Ոնց ասեի, եթե Ռուզանը կանգնելա Սեդային, ասելա, որ հղի է, խառնվե երկու քրոջ հարաբերությունների մեջ ու քեզ պաշտպանեի։ Դες ինչքան մեղավոր ես։ Ու հերիքա, բոլորդ կերակ ես աղջկա կյանքը։ Սոն, ինչ ասում ես, ճիշտ ես ասում։ Բայց լիքը բաներ կան, որ նենց չի, ոնց որ դուք իմացել եք, ու նենց չի, ոնց որ ձեզ թվացել է։ Դրանում էլ Սեդայի մեղքի բաժինը չեմ տեսնում։ Հիմա չես ասելու, որ պալատում է։ Այստեղ է։ Բայց խնդրում եմ էլի, եթե չուզի խոսա, չստիպես, շատ վատ է։ Հասկանում եմ այդքան բանը։ Մամ, բա ասում էիր կգա, ինչի չի եկե։ Հաստատ չես ասել, չէ՞ որ հիվանդանոցից դուրս են գրել, հա, հաստատ չես ասել, չես ասել, թե չէ հիմա ստեղ կլիներ։ Ախր, այ Ռուզան ջան։ Մամ, ախր իրա սիրած սալաթը պիտի պատրաստեմ, հա։ Չեմ հասցնի, կոգնես, հա, կոգնես, արի ինձ օգնի, գնամ շուտ պատրաստեմ, քանի չի եկել։ Ռուզան ջան, մի քիչ ուշ ա գալու, մենք ավելի ուշ կպատրաստենք սալաթը, հա։ Բայց ինձ չի ասել, որ ուշ ա գալու։ Ինչի չի ասել, որ ուշ ա գալու, հա։ Կարող է ինչ-որ բան ա եղել, հա, ինչ-որ բան ա եղել, ու ինձ չի ասել, ինձ մոռացել ա, ինձ մոռացել ա, հաստատ ինձ մոռացել ա, ոնց անեմ ինձ հիշի։ Ռուզան ջան, ես քեզ խնդրում եմ, մի պահ կարող ես մոռանալ այդ տղային, հերիքա, հերիքա անընդհատ կրկնես այդ տղայի անունը։ Մամ ջան, իմ ամուսինն ա, չանանգստանա՞, կարող է մի փորձանքի ա,
մի փորձանքի է հանդիպել։ Ռուզան ջան, ավելի լավ արի գնանք պարկենք, բալես, վեր կաց, բալես։ Մամ ջան, ի՞նչ ա կատարվում հետդ։ Ես վերջ չես դես տարօրինակ բաներ ես ասում։ Ոնց որ գիշ լինես, գնա էլի, գնա ինձ հանգիստ թող, չես թողնում մտածեմ։ Ոյ, ինձ ոնց դուր չի գալի ես քո վիճակը, հետ դուրս չի գալի։ Ռուզան, ինձ էլ ես քո վիճակը դուր չի գալիս։ Հեջ դուր չի գալիս, մի հատ ուշքի արի, խնդրում եմ քեզ։ Գոնե հիշում ես, որ աղջիկես ամուսնացրե։ Չի հիշում։ Խնդրում եմ դուրս եկեք, պետք է տեղափոխենք։ Բարև, Մարի, գիտեմ, որ նեղացած ես, բայց անկեղծ չեմ հասկանում, թե ինչի։ Ինքան անհասկանալի է պատճառը։ Մարի, խնդրում եմ, ինձ թվում է մենք այն հարաբերությունները ունենք, որ ես միշտ ինձ թույլ եմ տվել քեզ հետ կիսվել, ինչ խնդիր կա։ Լիզ, ես հասկանում եմ քեզ, դու անհանգստանում ես այդ աղջիկա համար, ու վերջ։ Հաու, ինչ։ Ոչ մի բան։ Մարի, լավ կլինի հանդիպենք, խոսենք, լավ։ Ես չեմ ուզում ոչ մի հարցական մնա մեր արանքում։ Չեմ կարծում, որ իմաստը կա։ Ու հատկապես, որ մտածում եմ, պիտի որ ավելի կարևոր գործեր ունենաս։ Ես իմ բոլոր գործերը կկարգավորեմ, լավ։ Արի հանդիպենք հիվանդանոցի դիմացի սրճարանում։ Կես ժամից քեզ կսպասեմ։ Լավ։ Ասա։ Կտար արեգին։ Չէ, չկա։ Ալիք, խնդրում եմ, տուն արի։ Գագիկը մեր պատուհանների մոտ մանա գալիս։ Խնդրում եմ, չեմ ուզում, որ արեգը գա ու մի վատ բան լինի։ Շուտ արի։ Մամ չի պատասխանում արեգը։ Այսպես հաստատ կկարողանամ պարզել, թե ինչ ես այդքան նեղված։ Լիզ, ես միշտ հիացել եմ քո խելացիությամբ։ Հիմա չեմ հասկանում, ի՞նչն է այդքան բարդ, որ չես հասկանում, թե ինչի եմ քեզնից վիրավորվել։ Ինձ ուղղակի թվում էր, որ մեր հարաբերությունները այնքան են աճել, որ ես հանգիստ կարող եմ քեզ հետ խոսել ինձ անհանգստացնող թեմայի շուրջ։ Իսկ եթե քո անհանգստացնող թեման ինձ ցավացնում է, եթե այդ ինձ տհաճա։ Լիս, դու գիտես, որ ես մինչև հիմա սիրում եմ Սեմին, ու ես ոչ մի կերպ չեմ կարողանում հաշտվեմ այդ աղջկա ներկայությանը իր կյանքում։ Այնպես չի, որ ես հաշտվել եմ։ Դու գիտես, որ ես քեզ հետ հավասար մինչև վերջ պայքարել եմ ձեր հարաբերությունների համար։ Գիտեմ, ու ես այդ երբեք չեմ մոռանա։ Բայց այն պահից սկսած, երբ դու իմացար, որ Սեդան հղի է, կտրականապես քո վերաբերմունքը փոխվեց իր հանդեպ։ Լավ, պարզա թե որն է թեման։
Ու ինձ թվում ա, տրամաբանականա չէին վիրավորվելի քեզնից։ Խոսքը գնում ա երեխայի մասին։ Հա, հետո ինչ լիս։ Այդ նշանակում ա, որ այդ փաստից հետո Սեդային միանգամից պետք ա սկսեիր ընդունել, կամ քո անհանգստությունները պետք ա սկսեիր իմ հետ քննարկել։ Եթե սա մի երեխայի մասին ա խոսքը, հա։ Բա ինչ էիր ուզում, որ չանհանգստանայի։ Երբ տեսնում էի, որ այդ աղջիկը ուզում է ազատվել երեխայից։ Իսկ դու ինչի ես այդքան համոզված, որ այդ երեխան Սեմինն է։ Դա ես ինքս ինձ եմ խոստացել, որ դեռ կպարզեմ։ Ու եթե հանկարծ պարզեցի, որ այդ երեխան Սեմի հետ կապ չունի, ես թքած կունենամ երկուսի ճակատագրի վրա էլ։ Գիտես ամենավատը որն է։ Որը։ Որ երբ որ ես նույն իրավիճակում էի, դու Սեմի հետ հավասար անտեսեցիր ինձ։ Իսկ հետո երևի ինչ-որ պահի մեղքի զգացումը քեզ սկսեց տանջել ու որոշեցիր ինձ մխիթարել, ինձ ներել։ Բայց հիմա, երբ Սեդան ա նույն իրավիճակում, դու բացարձակ իրա նույն կերպ չես վերաբերվում ոնց ինձ։ Դու քո հարցին պատասխանեցիր։ Սեդան նույն իրավիճակում ա, բայց չդիմեց այդ քայլին։ Հասանք ենտեղ, որ արդեն համեմատում ես ինձ իրա հետ ու դեռ մի բան էլ արդարացնում ես իրան։ Ես միշտ գիտեմ, թե դու Սեմին ու Ռուբենին ոնց ես վերաբերվել։ Բայց դրա այդ մեկտեղ միշտ նկատել եմ, որ դու Սեմի հանդեպ առանձնահատուկ վերաբերմունք ունես։ Ու գոնե մենակ դրա համար դու չպիտի ընդունեիր այդ աղջկան։ Իսկ ես ով ասել, որ ես ընդունել եմ այդ աղջկան։ Մի օր կընդունես էլի, երբ որ Սեմը որոշի ուրիշից հղի Սեդային նորից տուն բերի։ Ամեն անգամ խոսքիդ մեջ հստակ շեշտում ես այդ։ Ինչով ես համոզված, որ ուրիշից է այդ երեխան։ Որովհետև տեսել եմ Լիզա ու խոսել եմ Սեմի հետ, իսկ ինքը չի հերքել այդ փաստը։ Ինչ ես արել։ Խոսել ես Սեմի հետ։ Հա։ Դու խոսել ես Սեմի հետ ու ինչ չես ասել։ Տեսնելով, որ ես անզորությունից տարապում եմ, չես ասել ինձ մարի։ Լիզա, որովհետև Սեմը խնդրեց, որ ոչ մեկիդ ոչ մի բան չասեմ, բայց ես արդեն զզվել եմ ես գաղտնիքներից, հերիքա։ Որտեղ ասեմ։ Կարևորը լավ է։ Հենց հիմա ասա, տեսնեմ որտեղ ասեմ ու չստես մարի։ Տատիկի տանն է, այնտեղից եմ գալիս։ Գիտեիր, ոչինչ չէիր ասում։ Լիզա, նորից եմ ասում, Սեմն է խնդրել, որ չասեմ։ Արմանի հետ եմ, չէ՞ խոսում։ Ես եմ։ Դուք Հայաստանում չեք, չէ՞։ Եկել եմ արդեն։ Ո՞վ է։ Ալո։ Ո՞մ հետ եմ խոսում։